Ոգևորում դրան որ իրար սանե կանայս մատանիները, որ իսկ նրան, որոնք գրեց նրան, գոսուպ խաչի ծորդյամ ամրացած, թող պրկվեն չարի բոլոր որոգայտներից, և կեզ վայել է պարկը իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ և ավիդ յանս ավիդենից ամեն։ Արյալ ըսզրն եվ այդ, եվ դրյալ իհաչնադամա եվ ասյադամ։ Այս այժը մուսկեր ոսկերածի մոց եվ մարմինի մարմնոյի մով սա գոչեսի գին զիհարնը յուր մե առավ։ Վասն այս որին թող ծայրը սար եվ զմայլոր, եվ երդի Մարդվի մեկնեսը։ Աստվածային հրամանով և զուրբ այրապետների կանոների համաձայն դուք այս երեկո եկել եք սրբոց Ղևոնդյան այս մայրցաճարը, օրինավոր կերպով սուրբամուսնության պսակվել։ Եվ մենք աղոթող ենք դառնում, որպեսզի Աստված ձեզ միաբան սիրով պահի, խորձելության ազգի և անդառան պսակի արժանի դարձի։ Բայց տեսեք սիրելիներ, որ այս աշխարհի վրա կան տեսակ փորձություններ, թե հիվանդություն, թե աղքատություն և թե տարբեր տեսակի նեղություններ։ Վստահ եմ, որ ձեր հարազատները մեզ հետ միասին աղոթող են, որպեսզի Աստված ձեզ այդ փորձանքների ծերունի, սակայն այս հրաման աստուծով, որ դուք երկուսը մինչև ձեր կյանքի վարժանը պարտավոր եք մեկը դուսին, օգնական և հավատարի մնալը։ Սիրելի Ալեքսան, հոստանում ես բոլոր պայմաններում, հարգով, սիրով և հավատարի ամուսին դառնալ անետին այնքան ժամանակ, որ դուք կապրեք։ Հոստանում ես բոլոր պայմաններում, հարգով, սիրով և ավադարիմ կին դարնալ Ալեքսանին այնքան ժամանակ, որ Աստված ձեզ կյանքը պարգել։ Ձեր այս խոստումների վկան Աստվածը, որ անհրաժեշտապես բազմաց է սուրբ սեղանին։ Մեր պահապանել շտակները, այս սուրբ դաջարը, սուրբ խաչը և սուրբ ավետարանը, եկեղեցականներս և ձեր հարազատները, մենք բոլորս վկա դառնանք ձեր այն խոստումի, որ դուք կատարեցիք։ Աստված իմ էք սոցա և սոխամիս ասանեսին, այոմայ է սոց Աստված իվ աղորդեն է մինչև իվ աղորդայի։ Հսավոտյու շորյայի ես ոգում սրկով, Հսավոտյու ես բարշակությունի պշտանյած մադերածներ, և ատայայի միաված կարուրիների միրեցին, ես ոսովանի տեր